Անցած սիմպտոմաց է հարավից հյուսիս, այսինքն կեսը, որովհետև ընդհանրապես ենթադրվում է, որ ավելին քան կեսը կլիներ։ Չէ, կեսն է, աշխատանքները բնակչությունն էլ ընդհանրապես կեսը Երևանում։ Չնայած ես ինձ թվում է, որ խաղտունները ավելի շատ մարզերում են լինում, բայց ընդեղը ժողովրդը ավելի պասիվ է արձականը։ Իսկ IDitord-ը ինչ է, ինչ ծրագիր է իրականացրել տեղեկատվությունը տարածելու առումով։ Դեռ պարլամենտականի ժամանակ մենք բոլոր մարզերում անցեկացրել հանդիպումներ, բացատրել ենք ինչպես կարելի է օգտվել տեղական ՀԿ-ների հետ, ենք ակտիվ աշխատել եւ այլն, այսինքն մարդիկ, որոնք մարզերում ցանցը օգտագործում են որպես քաղաքացիական ակտիվության գործիք, իրենք տեղյակ են ու